Ժողովուրդ ջան, նայեք, շատ սպասված խինկալու ֆարշն եմ ցույց տալի, ոնց եք պատրաստվում։ Նախապես արդեն աղացել ենք մեր տավարի միսն ու խոզի միսը, այսինքն հեսա տնավարի արել ենք լրիվ։ Էսի մեր կանաչին ա կտրտել ենք, սոխը աղացել ենք, սխտորը աղացել ենք առանձին լրիվ։ Սենց լրիվ տարբեր աղացել ենք։ Էսի մեր վրացական համեմունքներն ա, սա սրենց ավելացնում ենք մեր աղացած մսը։ Ուրեմն նայեք։ Էսի գնացինք։ Այսինքն տեղափոխեցինք, այս էլ մյուսին, այսինքն տնավարի եթում ա, էլի։ Էսի մեր նախապես բռնած ուժը արդեն բանն ա, համեմունքներն ա, վրացական սա տարբերակով, էս ա։ Էս էլ ստենք ավելացնում։ Ստե մնում ա ուրեմն մի բան անելը, ջուրը, ավելացրեք ջուրը։ Ինչքան ջուրը շատ ավելացրեցիք, այնքան սոճն է անելու խինկալի վրա։ Գնացինք խառնելը, հեսա տեսեք։ Արդեն խինկալին ա, ջուրը ավելացրել ենք, ու այս լավ իրան խառնում ենք, որ սա իր համեմունքներով, կանաչիով, սոխով լրիվ առանձնանա, էլի, համը լրիվ չոտքի լինելու է։ Հիմա նայեք ինչ եք անում։ Գալիս եք Բյուրեղավան, համտեսում եք մեր պատրաստած խինկալիները, վրացական տարբերակով պատրաստում ենք, լահմաջունները, հայավարի, գալիս եք համտեսելու։ Նախապես զանգում եք, որպեսզի երկար չսպասեք, հերթ չլինի,